հարգելիներս, այսօր օրերից ուրբաթ է եւ մեզ հովանավոր մոլորակը Վեներան է։ Վեներան բարության, քնքշության, կանացիության, բարգավաճման, հա, այսպես հաճելի, գեղեցիկ, դրական մոլորակ է։ Այս Վեներայի օրհնության դեպքում կարող է եւ ֆինանսական հաջողություն լինել, կարող է եւ անձնական հաջողություն լինել։ Տեսնենք այսօր Վեներա մոլորակը ինչպես է տալիս իր օրհնությունը մեզ։ Колесо фортуны, ֆորտունա սա ճակատագրական փոփոխություն, շանս։ Այսօր ռուլետկա է ֆռալու մեր համար, որս ինչի արժանի ենք, էդ էլ շահելու ենք։ Էդ էլ մտնելու է մեր կյանք։ Սա ճակատագրական փոփոխությունների մասին է։ Մեզանից շատերը դուրս կգան ուրիշների այսպես խորամանկ պլաններից, այսինքն շատ խորամանկ պլաններ ուրիշների, որոնք մեր հանդեպ են եղել, չեն իրականանա։ Карта умеренности, հավասարակշռության եւ խաղաղության օրա, ժամանակա եւ այդպիսի օրհնություն կա։ Մեզանից շատերը հնարավոր է ունեն թշնամիներ, որոնք ընկերության այսպես քողի տակ կամ հարազատի քողի տակ այսպես շատ խորամանկ ծրագրեր ունեն, դուրս կգան այդ վիճակից, շանս ու հնարավորություն կտրվի ամեն ինչ կարգավորել, հավասարակշռել, карта умеренности եւ ապրել հավասարակշռված։ Սա այստեղ այս կարտի մեջ Նոյի տապանն է։ Դե ինչ է, այո, ճիշտ է, ամեն ինչ կարելի է հավասարակշռել մեր կյանքում, կապ չունի ինչն է ձգձգվում, բայց կարևորը ճիշտ որոշում կայացնելն է, ամեն ինչ կշռադատելն է եւ առաջ շարժվելն է եւ ստից, կեղծիքից դուրս գալը։ Այսօր շատ կարևոր է հենց այդ կեղծիքը տեսնել եւ այդ կեղծիքին արհամարհել։